պետական հերոստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Թունջելի շրջանին ոչնչացման վտանգի դա կգտնվի Աթոնիս ծաղիկը։ 1992 թվականին այսօր ընդունվեց Արցախի Հանրապետության թրոշը։ 700,000 համշենահայեր, ինչու հոբայ թեի գհամարեն հայկական։ Կորոնավարակով ախտահարվածներու թիվը անցավ 10,000-ը մեկ օրվա մեջ 517 թեպք։ Մի քանի անգամ հնարավոր կլամեցնել Հայաստանի Հանրապետության ներմուծվող գազի ձավալները։ Հայաստանի Հանրապետության թեսպանը հանդիպել է Իրանի նավթի նախարարի հետ։ Հունաստանը մտադիր է հանդես գալ միջերկրական ձովի նավթի ու գազի հետախուզումն ընդլայնելու Թուրքիո ծրագրերու թեմ։ 30 ուկրաինացի գիտնականներու աշխատությունները, Ուկրաինա-Հայաստան, Բաթմություն, Մշակույթ, Տուրիզմ, Հավաքածուն։ Գարմիր երկեփույսերու ցանգին, որպես ոչնչացող տեսակի փույս գրանցված Աթոնիս ծաղիկի իսկական բնակավայրը Արևմտյան Հայաստանի Թունջելի նահանգի վայրի բնությունն է։ Քիրեսունի Շաբին քարայի սարկավարին մեջ և Գյումիշանե քյուղական վայրի մեջ ռուս բնակեդի բատմապան Պյոտր Ալեքսանդրովիչ Չիխաչովի կողմ 1867 թվականին հայտնաբերված այս ծաղիկը այդ օրենի վերջ է գրանցված։ Դեղապնակներու լեզվով կանվանվի նաև Ակաղաղի վարդ և Թեղին լեռնային վարդ անուններով, իսկ քրագանության մեջ մտերը որպես Արևմտյան Հայաստանի էնդեմիկ բուսադեսակ։ Հետակային դաշտային ուսումնասիրության արդյունքին բարձևերը, որը Աթոնիսի հիմնական բնակավայրը Թունջելին է, և այնտեղ էլ հայտնաբերվել են այդ ցեղադեսակի հարյուրավոր ծաղիկներ։ Արցախի թրոշը ստեղծվել է Հայաստանի թրոշի նմանությամբ։ Արցախի թրոշի վրա միայն ավելցված է սպիտակ երանգյունացև նախշանգար, որը կխորհրդանշի Արցախի՝ «Մայր Հայաստանեն անարդարացի օրեն բաժանումը և անկախության հռչակման արդյունքին վերջինիս վերամիավորումը»։ Գարմիր քույնը կխորհրդանշի հայ ժողովրդի մշտական պայքարը հարադևման, անկախության և ազատության համար։ Գաբույթ քույնը կխորհրդանշի հայ ժողովրդի ապրելու կամքը խաղաղ երկնքի ներքո։ Նարնչա քույնը կխորհրդանշի հայ ժողովրդի առարչական դաղանդը և աշխատասիրությունը։ Արցախի ազգային թրոշը միշտ կձազանվի Արցախի նախագահի նստավայրի, ազգային ժողովի, կառավարության, բոլոր ադյաններու գրասենյակի, հանրապետական գործադիր մարմիններու, պետական կառավարման այլ մարմիններու, Արցախի հանրապետության տարածքային կառավարման և դեղական ինքնակառավարման մարմիններու շենքերու վրա։ Օրենքը չարգելած Արցախի թրոշի դեղատրումն ինչպես պետական, այլ այնպես բնակելի շենքերու վրա։ Արցախի թրոշի պարտշրացման, իջեցման, փոխանցման արարողակարգը կսահմանի Արցախի կառավարությունը։ Ժամանակակից Արևմտյան Հայաստանի հյուսիսային շրջանները ընդգրկող Տրաբիզոն, Ռիզե, Հոբայ և բնակավայրերը միավորողը ոչ միայն ձովնութեին են, այլև էթնիկ հայերը։ Համշենահայերը թեև մեծամասամբ մահմեդական են, բայց կարողացած են պահել լեզուն, սովորույթները, նույնիսկ հայերեն երգերը։ Համշենեն տարբեր ժամանակներում մեծ արդաքախտ եղել է թեպի հարևան երկիրներ՝ Ռուսաստան, Վրաստան, սակայն արմատը շարունակել է մնալ մայր հայրենիքին մեջ։ Այսօր Համշենի տարածաշրջանին ապրող հայերու թիվը ըստ տարբեր հաշվարկներու կերազանցի 700,000-ը։ Հոբա քաղաքին մեջ, որը պատմական հայկական Հոբա բնակավայրն է, կփորձեն գտնել հարմար հյուրանոց գիշերագացի համար։ Ուստապաշներու ընտանիքը կործարար համբավ ունի ոչ միայն Հոբայի մեջ։ Անոնց հյուրանոցները, խանութներն ու թեյի արդատրամասերը տարածված են նաև Դրաբիզոնի, Ռիզեի և Սևձովի ապամերձ այլ խոշոր բնակավայրներուն մեջ։ Նույն ամբողջությամբ կարող եք ընթերցել մեր գայքեչեն։ Հայաստանի մեջ հունիսի 2-ին ժամը 11-ի դրությամբ կորոնավարակով ախտահարված 517 նոր թեպ գրանցվել է։ Այս մասին գահիտնե Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու և վերահսկման ու գանխարգելման ասկային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ հունիսի 2-ին հաստատվել է կորոնավարակի 10,009 թեպ։ Ընդհանուր փորձականության թիվը կգազմե 59,917։ Բաստացի այս պահին կփուժվի 6,368 անձ, վերջին տվյալներով ապաքինվել է 3,427 անձ, ընդհանուր առմամբ 158 ախտահարյալ մահացել է։ Հայաստանի Հանրապետության թեսպան Արդաշես Թումանյանը հանդիպում ունեցել է Իրանի Իսլամական Հանրապետության նավթի նախարար Փիժան Զանքանեի հետ։ Իրանի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանութենեն գահայտնեն, որ հանդիպման ընթացքին թեսպան Թումանյանը նշել է, որ 2020 թվականին գավարտվի երրորդ բարձրավոլտ էլեկտրոհաղորդման քիչի շինարարությունը, որը հնարավորություն կուտալի արժեքորեն օգտագործել Իրան-Հայաստան գազամուղի կարողությունները, քանի մի անգամ մեծնելով Հայաստան ներմուծվող գազի և Իրան ներմուծվող էլեկտրաէներգիայի ծավալները։ Այդ կապակցությամբ թեսպան Թումանյանը հադուկ ընդգծել է գազ-էլեկտրոէներգիա փոխանակման կարևորագույն ծրագրի առնչությամբ նոր պայմանագրի հրադապ ընդունման անհրաժեշտությունը, նշելով, որ հայկական կողմի համապատասխան առաջարկությունները ամիսներ առաջ ներկայացվել են Իրանի Իսլամական Հանրապետության նավթի նախարարության։ Զրուցակիցները նաև անդրադարձել են երկու երկրներու միջև ապրանքաշրջանառության ակտիվացմանը ապրանքապոխանակության տարբեր մեխանիզմներու ներդրման միջոցով։ Հունաստանը պատրաստ է պատասխանել այդ ցածրանքին, եթե Թուրքիան երթա այդ քայլին, հայտարարել է Հունաստանի արտգործնախարար Նիկոս Սենտիասը, կփոխանցեն news.am-ը։
Թուրքական իշխանությունները ավելի վաղ հրաբարագեր էին երկրափանական հետախուզական աշխատանքներ ու արդոնագրման ծրագրերը Turkish Petroleum պետական ընկերության համար, որոնք ըստ Հունաստանի հայտարարության գխախտեն ինքնիշխան իրավունքները։ Այս ծրագրերը գերդևին ծովային սահմանի մասին անցյալ տարի Թուրքիայի ու Լիբիայի ստորագրած համաձայնագիրին, որը Հունաստանի և անոր դարաձաշրջանային թաշնագիցներ Կիպրոսն ու Եգիպտոսը անօրինական կհամարվին։ Ավելի քան 30 ուկրաինացի գիտնականներու աշխատությունները ներառվել են Ուկրաինա-Հայաստան պատմություն, մշակույթ, զբոսաշրջություն հավաքածուին մեջ, որը հրատակվել է Քիևի մեջ գահաղորդի analytica.ua.net-ը։ Գիտական հավաքածուի մեջ ընդգրկվել են Ուկրաինա-Հայաստան պատմություն, մշակույթ, զբոսաշրջություն միջազգային գիտական համաժողովի նյութերը, որը նախաձեռնվել էր Դարաս Շևչենկոյի անվան Քիևի ազգային համալսարանի Ուկրաինայի հայերու միության, Ուկրաինայի մեջ Հայաստանի դեսպանադան և սփյուռքի հետազոտություներու ինստիտուտի կողմէ։ Ուկրաինայի հայերու միության մամուլի ծառայության են հայտներ են, որ հետազոտությունները եղել են նորարարական, որոնց մեջ հատերը հրապարակվել են առաջին անգամ և նվիրված են ավելի վաղ չհետազոտված նյութերուն։ Այսօրվա համար նախադեպ ենք այսքանը, հաջորդին ձեզ կներկայացնենք Սասուն անսամբլ «Սասնո դղախորոդը» ստեղծագործությունը։Ես Օլվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։